Ռոմի Ֆրանցիսկոս Պապը երկօրյա այցով ժամանում է Եգիպտոս Ուրբաթորը։ Փողոցներում անվտանգության մարմինները ձեռնարկում են համապատասխան միջոցառումներ։ Այցը տեղի է ունենում Դաեշի կողմից Եգիպտոսի ամենամեծ քրիստոնյա կրոնական փոքրամասնության ղպտիների եկեղեցու վրա հարձակումներից հետո, որի արդյունքում զոհվել է 40 մարդ։ Հարձակումներից հետո Վատիկանը հրաժարվել է չեղյալ հայտարարել Ռոմի Պապի այցը և տրամադրել է համապատասխան զրահապատ ավտոմեքենա։ Հասարակության մի հատվածը մտահոգություն է հայտնում կաթոլիկ եկեղեցու առաջնորդի անվտանգության հետ կապված, սակայն մյուս հատվածն այն դիտարկում է որպես իրավիճակի բարելավման ցուցանիշ։ Հույս ունենք, որ այցը տեղի կունենար ավելի լավ հանգամանքներում, սակայն հարգում ենք նրան, որ չեղյալ չհայտարարեց այցելությունը։ Նա տեղյակ էր, որ խաղաղության և սիրո մասին իր ուղերձը կարևոր է Եգիպտոսի ժողովրդի համար։ Եգիպտոսի բնակչության 90 միլիոնից 10 միլիոնը ղպտիներ են։ Մերձավոր արևելքում, սակայն, քրիստոնյա բնակչության թիվը գնալով նվազում է։ Դաեշի պատճառով նրանց զգալի հատվածը լքել է Սիրիան և Իրաքը վերջին տարիների ընթացքում։ Եգիպտոսում քրիստոնյաների խնդիրները կապված են տնտեսական և քաղաքական որոշ խտրականության հետ։ Մենք կորցրել ենք շատ իրավունքներ, Եգիպտոսում մենք կարևոր խնդիրներ չենք լուծում և ենթարկվում ենք խտրականության իշխանությունների կողմից։ Մենք շատ դժվարությունների և ճնշումների ենք ենթարկվում։ Ռոմի Ֆրանցիսկոս Պապը պատրաստվում է հանդիպել Եգիպտոսի քաղաքական և հոգևոր վերնախավի հետ, ինչպես նաև հանդիպել հանրությանը Կահիրեի մարզադաշտում։ Նա խոստացել է նպաստել կրոնական հանդուրժողականությանը Եգիպտոսում։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։